Thank you so much. Բարև ձեզ հարգելի գործընկերներ, շնորհակալություն, որ ընդունել եք հրավերը։ Մենք այս պահին կսկսենք մամուլի ասուլիսը նվիրված Ծանրամարտի Եվրոպայի առաջնությանը, որ կայանալու է Երևանում ապրիլի 15-ից 23-ը։ Թույլ տվեք ներկայացնել հյուրերին, պարոն Արայիկ Հարությունյանը Հայաստանի վարչապետի աշխատակազմի ղեկավարն է, պարոն Ջալուդ Մուհամեդը Ծանրամարտի միջազգային ֆեդերացիայի նախագահն է եւ պարոն Անտոնիո Խիչելին Եվրոպայի ծանրամարտի ֆեդերացիայի նախագահն է։ Սկզբից պարոն Հարությունյանը կներկայացնի ընթացիկ վիճակը, հետո եթե հարցեր կլինեն որևէ մեկին, խնդրեմ խոսափողով եւ ներկայանալով տվեք ձեր բոլոր հարցերը։ Շնորհակալություն։ Արգելի գործընկերներ, սիրելի լրագրողներ, Միջազգային ֆեդերացիայի հարգարժան նախագահ, Եվրոպական ֆեդերացիայի հարգարժան նախագահ, պարոն Գիլյան, ողջունում եմ բոլորիդ։ Վստահ եմ, որ արդեն բոլորս անհամբեր սպասում ենք առաջիկա առաջնության մեկնարկին։ Մենք ըստ էության պատրաստ ենք եւ կազմ կոմիտեի անունից կարող եմ ասել, որ ջանք չի խնայվել, որպեսզի Եվրոպայի առաջնությունների պատմության մեջ այս առաջնությունը լինի լավագույնը եւ արդեն այսօր մեր գործընկերներից շատ դրական արձագանքներ ենք ստանում։ Ես ուզում եմ ասել, որ առավոտյան ներկա եմ գտնվել Ծանրամարտի Եվրոպական ֆեդերացիայի կոնգրեսին, որը տեղի ունենում Երևանում։ Սա նույնպես մեծ իրադարձություն է, եթե չեմ սխալվում, մենք նման իրադարձություն չենք ունեցել Հայաստանի Հանրապետությունում եւ իմ խոսքում ասել եմ, որ այն փորձը, որ ձեռք ենք բերել այս տարիներին եւ նաեւ այս առաջնության կազմակերպման փորձը թույլ է տալիս մեզ արդեն հյուրընկալել ավելի մեծ միջոցառումներ եւ հույս հայտնել, որ կոնգրեսի մասնակիցները եւ մեր գործընկերները մեզ այդ հարցում կաջակցեն։ Զուտ ժամանակագրորեն ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ վաղը 20:30-ին տեղի կունենա բացման արարողությունը։ Ես կխնդրեի, որպեսզի մեր հանդիսատեսը բոլոր այն մարդիկ, ովքեր ներկա են գտնվելու դահլիճում, արդեն 1 ժամ առաջ լինեն տեղում, որովհետև միջոցառումից բավականին շուտ դռները փակվելու են, որպեսզի կազմակերպչական աշխատանքները պատշաճ կերպով կազմակերպեն։ Ես 3 բացման արարողության շատ փոքր կտոր նայել եմ եւ վստահ եմ, որ ձեզ այն դուր կգա բավականին շատ անակնկալներով։ 15-ից 23-ը տեղի կունենա մրցաշարը, տարբեր քաշային կարգերում ամեն օր կունենանք մասնակիցներ։ Ես քիչ առաջ նայեցի, դեռ տոմսեր կան, որոնք վաճառվում են, բայց դրանք քիչ են եւ բացման արարողության։ Մյուս մրցաշարի օրերին շատ կխնդրեմ, որպեսզի մեր հանդիսատեսը անպայման ներկա գտնվի ուրեմն մրցումներին եւ աջակցի մեր մասնակիցներին։ Մենք բավականին բարձր նշաձող ենք մեզ համար դրել եւ կուզենք, որ թիմային առաջնությունում բարձր տեղեր զբաղեցնենք, եթե ոչ, ինչու ոչ, նաեւ հաղթենք եւ մեր մարզավիճակը, մարզիկների ընդհանուր վիճակը թույլ է տալիս նման հույսեր փայփայել, բայց ամեն դեպքում սա սպորտ է եւ իր անակնկալները սպորտը ունի։ Ամեն դեպքում, ինչքան ես հասկանում եմ, եւ մարզիկները եւ կազմ կոմիտեն լավ մարզավիճակում են մոտեցել մրցումներին, առաջնությանը եւ ակնկալում ենք լավ արդյունք եւ նաեւ մեր մարզասերներին հրավիրում ենք տրիբունաներ աջակցելու մեր թիմին։ Այսքանը, շնորհակալություն։ Հարցեր
Անգիլոյան, բայց ես կարծում եմ, որ մեր հյուրերին կարելի է կարճ խոսք տալ, Mr. Jalud, Mr. Antonio. Thank you so much. Dear friends, you said in your speech you try to fulfill our request to host a championship. I should correct you. Sorry. You exceed. You already done more than I request during my last visit in Armenia. It means we are expecting a very successful, a great event in Armenia. Հարգելի ընկերներ, ես կուզեի նշել, որ մի փոքր ուղղումով ուղղակի դուք գործին ընթացք տվեցիք եւ արեցիք ավելին, քան կարելի էր եւ մենք վերջին այցելությունից հետո ես հույս ունեմ, որ այս առաջնությունը իրապես բարձր որակով կիրականացվի։ So please, I would like to use now the possibility to speak in front of the press. Եվ իհարկե հիմա արդեն հնարավորություն ունեք հարցեր տալ։ To invite all the sport supporters, all the people from Armenia who like the sport. Եվ իհարկե շնորհակալություն, որ հրավիրել եք Հայաստանի բոլոր սպորտասերներին, սպորտով հետաքրքրված անձանց. To join, to follow all the athletes, of course. First of all, to support the Armenian athletes. Եվ իհարկե նրանք այստեղ են, որպեսզի նախ եւ առաջ աջակցեն եւ քաջալերեն հայ մարզիկներին. But all the athletes, because in sport we are just a big family. Եվ իհարկե մյուս մարզիկներին, մյուս ազգի ներկայացուցիչներին, քանի որ մենք գիտենք, որ սպորտում մենք մի մեծ ընտանիք ենք. Much more, this event is the first time in Armenia. One reason more. Եվ իհարկե պատճառը ավելին է, քանի որ այս իրադարձությունը առաջին անգամ է իրականացվում Հայաստանում. Thank you so much. Thank you so much. First, I would like to thank the government, starting from the Prime Minister and the Minister of Sport, Olympic Committee, for the high and professional working to host this event. This event, not only Europe champion, this event qualification for Paris. Ես կուզեի շնորհակալություն հայտնել Հայաստանի կառավարությանը, վարչապետի գլխավորությամբ, նաև սպորտի նախարարությանը, այս դեպքում ԿԿՄՍ նախարարությանը, Օլիմպիական կոմիտեին, ինչպես նաև կուզեի նշել, որ սա ոչ միայն ուղղակի առաջնություն է, այլ այն որակավորման փուլ կլինի 2024 թվականին Փարիզում անցկացվելիք օլիմպիական խաղերի համար. For me, it's the first visit to Armenia, and I think this will be open the door for me to visit Armenia many times. I'm proud that Armenia in weightlifting, one of the strong country in the world. Ես կուզեմ նշել, որ սա իմ առաջին այցելությունն է Հայաստան եւ հուսով եմ նաեւ, որ այն հետագայի համար մեծ հնարավորություն կլինի, նաեւ հպարտ եմ, որ Հայաստանը ծանրամարտում բավականին կայացած մարզիկներ ունի եւ առաջատարներից մեկն է. Last 3 Olympic Games, starting from London and Rio de Janeiro and Tokyo, each Olympic Games, the flag of Armenian and the medal of Armenian in the Olympic, this 3 Olympic. I'm so happy for that and to show us that weightlifting is #1 sport in Armenia. Վերջին 3 օլիմպիական խաղերի ժամանակ Լոնդոնում, այնուհետև Ռիո դե Ժանեյրոյում եւ Տոկիոյում մենք տեսել ենք հայկական դրոշը եւ այդուհետ կարելի է եւ ենթադրել, որ ծանրամարտը Հայաստանում առաջատար սպորտաձև է. I'm so happy when I see all the journalists take attention about this event, and this will be look like for me. I come to here to see look like test for Armenian in Europe champion. Because Armenian nominate to organizing 2024 World Champion, and I think the Armenian will be very strong candidate for 2024 for World Champion. Ես շատ ուրախ եմ այստեղ տեսնել լրագրողներին եւ հետաքրքրված անձանց։ Ես կուզեի նշել, որ այն նաեւ կարծես թեստային լինի։ Ես այստեղ եմ նաեւ այդ գործընթացին հետևելու համար, որովհետեւ 2024 թվականի աշխարհի առաջնության համար Հայաստանը հայտ է ներկայացրել եւ գրեթե վստահ եմ, որ բավականին ուժեղ ներկայացուցիչություն կարող է եւ հավակնել այդ դիրքին։ You know the situation now with some political
war between Russia and Ukraine and some problem in that. But I'm sure Armenian is open, have golden heart, open everything, and receive anyone who want to compete in Armenia, receive the visa. And this is very big message that is the sport collect and the political, he need to divide us. I wish very successful competition, and me, as I all time mentioned, I'm very respected when I see the leaders in Armenian respected my sport. Also, my respect, I will support Armenian to organizing any events for international weightlifting. Իրականում իհարկե այս պահին աշխարհում իրավիճակը այնքան էլ կայուն չէ, գիտենք Ռուսաստանում, Ուկրաինայում եւ այլ իրավիճակներ, սակայն ես կուզեմ նշել, որ հայերը կարծես ոսկե սիրտ ունեն եւ համաձայնել են ընդունել այն բոլոր մարզիկներին, ովքեր հայտ են ներկայացրել այցելության համար, եւ սա հենց այն հիմնաքարային կետերից է, որը հնարավորություն կտա, որպեսզի հետագայում Հայաստանը ցանկացած միջազգային եւ համաշխարհային իրադարձություն իրականացնի իր երկրում, եւ ես ինքս մաղթում եմ հաջող մրցակցություն եւ ինքս կնպաստեմ, որ Հայաստանը իրականացնի միջազգային հետագա իրադարձություններ երկրում. And I hope next Olympic Games Paris, I see the flag also Armenian and have gold next year, and I must be, I say, long life to Armenia. Եվ ես հույս ունեմ, որ հաջորդ օլիմպիական խաղերին մենք նորից կտեսնենք Հայաստանի դրոշը, ոսկե մեդալներ, եւ այստեղ երբ որ ես պետք է ասեմ, թող երկար ապրի Հայաստանը։ Thank you so much. Շնորհակալություն։ Քանի որ պարոն Ջալուդը ասաց, մենք այս ընթացքում խոսել ենք մեր գործընկերների հետ եւ այո, հայտ ենք ներկայացրել 2024 թվականի աշխարհի առաջնությունը Հայաստանում անցկացնելու համար եւ բոլոր այն ջանքերը, որ գործադրվել են Եվրոպայի առաջնությունը անցկացնելու համար, ունեցել են նպատակ ավելի մեծ մրցաշար Հայաստան բերելու եւ ես շնորհակալ եմ մեր գործընկերներին, որ այս հարցում մեզ աջակցում են եւ գնահատում են այն ջանքերը, որ կառավարությունը իրականացնում է։ Համեցեք։ Կարող եմ տալ։ Համեցեք։ Factor TV RP Հակոբյան, հարցս ուղղում եմ ձեզ պարոն Հարությունյան, մինչև վերջերս Ադրբեջանը չէր հաստատում իր մասնակցությունը, անվտանգության երաշխիքներ էին ուզում, երեք պաշտոնապես հաստատվեց, որ Ադրբեջանից 4 մարզիկ կգան Հայաստան, Երևանը ինչ հատուկ անվտանգություն է ապահովելու Ադրբեջանի համար, շնորհակալություն։ Շնորհակալություն ձեր հարցի համար, կարևոր հարց է առաջնության անցկացման համատեքստում, եւ ես պարոն Ջալուդի խոսքերից պետք է սկսեմ, երբ նա ասեց, որ Հայաստանը ոսկե սիրտ ունի ընդունելու բոլոր այն մարզիկներին, որոնք ցանկություն են հայտնել մասնակցելու մրցումներին։ Ես ուզում եմ երկու բան շեշտել այս համատեքստում, ձեր հարցի համատեքստում, որ իհարկե ընդունող երկիրը Հայաստանն է, բայց Հայաստանն սա միջազգային ֆեդերացիայի եւ եվրոպական ֆեդերացիայի կազմակերպած մրցաշարն է, մրցումներն են, որին անդամակցում են եվրոպական բոլոր երկրները եւ բոլոր այն մարզիկները, որոնք ցանկություն ունեն մասնակցելու այդ մրցաշարին, մրցումներին, մենք պարտավոր ենք ընդունելու եւ սա մեծ հանձնառություն է եւ կարեւոր հանձնառություն է, մենք հայտը ներկայացնելուց ասել ենք բոլոր երկրներին, մարզիկներին ընդունելու ենք եւ ապահովելու ենք նրանց անվտանգությունը։ Այս ընթացքում մենք գրագրություն ենք ունեցել կոնկրետ Ադրբեջանի թիմի հետ կապված անվտանգային հարցեր ենք քննարկել Եվրոպական ֆեդերացիայի միջնորդությամբ եւ մենք անընդհատ շեշտել ենք, որ ինչպես մյուս մարզիկների, այնպես էլ ադրբեջանցի մարզիկների անվտանգությունը պատրաստ ենք ապահովել, լրացուցիչ անվտանգության երաշխիքներ են խնդրել գործընկերներ եւ մենք դա ենք ապահովել, այսինքն բոլոր այն անհրաժեշտ միջոցները, որոնք անհրաժեշտ են մարզիկների անվտանգությունը ապահովելու համար, մենք իրականացրել ենք, բայց ես ձեզ ուզում եմ ասել, որ մի քանի շաբաթ առաջ մենք Հայաստանում հյուրընկալել ենք Թուրքիայի հավաքականին եւ մեր անվտանգության ուժերը եւ ծառայությունները շատ լավ աշխատանք կատարեցին եւ նաեւ ֆուտբոլի ֆեդերացիան
կառավարության հետ միասին իհարկե եւ մենք կարողացանք ապահովել ամենաբարձր մակարդակով այդ ֆուտբոլի խաղի անցկացումը, որը գնահատվեց նաեւ UEFA-ի եւ FIFA-ի կողմից, որովհետեւ աշխարհում շատ նման հակամարտություններ կան, որոնց հիմքում կա եւ քաղաքական եւ մարզական այսպես արմատներ, բայց նրանք զարմացած էին, որ ըստ էության որևէ միջադեպ տեղի չունեցավ այդ խաղի ժամանակ, մարզական բաղադրիչը գերակշռում էր ամեն ինչում, այն չքաղաքականացվեց, ես վստահ եմ, որ այս առաջնությունը նույնպես իր հիմքում ունենալու է մարզական բաղադրիչը եւ մենք մրցումներից միայն հաճույք ենք ստանալու։ Մենք ապահովել ենք բոլոր մարզիկների անվտանգությունը։ Հարցս կրկին ձեզ է ուղղված, լրացուցիչ երաշխիքներ ասելով ինչ նկատի ունեք։ Անվտանգային լրացուցիչ միջոցառումներ։ Որոնք են դրանք։ Այսինքն ես ձեզ թվարկեմ, թե օրինակ անվտանգության ծառայությունները եւ անվտանգության ուժերը ինչ լրացուցիչ միջոցառումներ են իրականացնում։ Չէ, նշում եք, որ մենք համաձայնել էինք բոլոր երաշխիքները տվել էինք անվտանգային անցկացնելու եւ նրանք խնդրել են լրացուցիչ։ Դա ուղեկցումներն է, դա օդանավակայանում դիմավորումն է, դա հյուրանոցում լրացուցիչ անվտանգության միջոցառումները իրականացնելն է։ Եվ երկրորդ հարցը ցավոք սրտի 2 օր առաջ կրկին ադրբեջանցիները սկսեցին ռազմական գործողություններ եւ մենք ցավոք նորից զոհեր ունեցանք։ Սրանից հետո ինչ որ կապ եղել է ադրբեջանցիների հետ, թե ավելի շուտ է եղել այդ քննարկումները։ Ավելի շուտ են եղել այդ քննարկումները, ըստ էության մինչև դա հաստատումներ է եղել։ Անտոնիո Խիչելին է ուղղված հարցը, Սարան Մանուկյան, Կենտրոն հեռուստաընկերություն, Եվրոպայի առաջնությունը Հայաստանում անցկացնելու համար ինչ խնդիրներ է դրված Հայաստանի առջև եւ որքանով են դրանք կատարվել։ Thank you for your question. The answer is very easy for me. And I'm happy the answer is very easy for me. Շնորհակալություն հարցի համար, իրականում ձեր հարցի պատասխանը բավականին հեշտ է եւ ես ուրախ եմ այդ հեշտ պատասխանը ունենալուց համար։ Because the standard we request for this kind of event, as the IWF president mentioned, is not the EWF Senior Championship, which means the top event in Europe, but it's also qualification event for Paris. Այն ստանդարտները համահուն չեն որպես top լավագույն իրադարձություն եվրոպական եւ այն նաեւ կարեւոր է, որովհետեւ այն որակավորման փուլ է 2024 Փարիզում կայանալիք օլիմպիականի համար։ And of course our request of a minimum standard are higher than the other normal, let's say normal competition. Եվ բնականաբար մեր նվազագույն չափորոշիչները, ստանդարտները, որ մենք դրել ենք իրականացնող երկրի առաջ, ավելի բարձր նշաձող ունեն, քան մյուս իրադարձությունների ժամանակ։ Why explain it? Because just to understand to all of your request the answer, but all colleagues, when the minimum standard is high level, we are expecting some delays or some problem in realize the task. Իրականում ինչու եմ ես բացատրում նաև ձեր գործընկերներին եւ այստեղ ներկաներին, քանի որ երբ որ ստանդարտները, չափորոշիչները մի փոքր ավելի բարձր են լինում, մենք առնչվում ենք ուշացումների որոշակի խնդիրների հետ, քան սովորաբար է դա լինում։ Now I come back from my first part. I say for me it's easy to answer this time because 99% is already fulfilled. Եվ արդեն վերադառնալով իմ նշած առաջին մասին ես կուզեի նշել, թե ինչու է այն պարզ, որովհետև մեր դրված չափանիշների 99%-ը արդեն իսկ իրականացված է։ And not only in some sector or some particular aspect of the event, the local organizer committee already realized more than we request. Եվ խոսքը միայն որոշակի նեղ ոլորտների եւ ասպեկտների չի վերաբերում, այլ այն ստանդարտներին է վերաբերում, որ տեղի կոմիտեն արդեն իսկ իրականացրել է լավագույնս։ Հասմիկ Բաբայան, Sport Media Max, հարցս ձեզ է ուղղված։
պարոն Հարությունյան, եւ վերաբերվում է Եվրոպայի առաջնության բացմանը, դուք բազմիցս եք նշել, որ այն շքեղ եւ ճոխ է լինելու։ Ուզում եմ իմանալ ինչու էր պետք նման բացում կազմակերպել, որովհետեւ այն էլ առաջնությունը բավական ծախսատար է ստացվել ու սովորաբար Եվրոպայի առաջնությունները շատ երկրներում ավելի համեստ են անում եւ ավելի մեծ սպորտային միջոցառումներին են նման ուշադրություն դարձնում։ Շնորհակալություն ձեր հարցի համար։ Կարծում եմ Եվրոպական ֆեդերացիայի մեր գործընկերը նշեց, որ մենք բավականին բարձր նշաձող ենք մեզ համար սահմանել եւ գիտեք, որ մենք նոր ենք սկսել նման իրադարձություններ եւ միջոցառումներ ստանալ, կազմակերպելու համար եւ մենք կարծում ենք, որ այս առումով Եվրոպայում եւ ոչ միայն Եվրոպայում, այլ աշխարհում մարզական միջոցառումների կազմակերպման նոր ստանդարտներ պետք է սահմանենք եւ ինչու՞ չէ, դա պետք է անի նաեւ Հայաստանը։ Դա արել ենք բռնցքամարտի Եվրոպայի առաջնության ժամանակ, որի ավարտից հետո ոչ միայն բռնցքամարտի ոլորտում են խոսում միջոցառման կազմակերպման մասին, այլ մարզաձևերի ներկայացուցիչները, պարոն Գիլյանը կամ մեր մյուս գործընկերները դա կհաստատեն։ Ես կարծում եմ, որ Եվրոպայի ծանրամարտի առաջնությունից հետո Հայաստանի տեսանելիությունը ել ավելի մեծանալու է եւ քանի որ ցավոք սրտի 30 տարիների ընթացքում չգիտեմ ինչ պատճառով մենք նման միջոցառումներ չենք դիմել, չենք անցկացրել, մենք այս հնարավորությունը պետք է օգտագործենք հավակնելու ավելի լուրջ միջոցառումներ։ Իսկ ավելի լուրջ միջոցառումների հավակնելու համար դու որպես կազմակերպման իրավունք ստացած նոր երկիր պետք է անես առավելագույնը եւ լավագույնս դա անես։ Եվ այդ նպատակը ունի եւ բացման միջոցառման նման կազմակերպում այդ նպատակն ունի։ Եվ մեր գործընկերների խոսքից էլ լսեցիք, որ սա թույլ է տալիս նման կազմակերպումը հավակնել ավելի բարձր մակարդակի միջոցառումներ, այդ թվում աշխարհի առաջնության կազմակերպման։ Ես նախորդ մի լրացում ուղղակի կատարեմ նախորդ հարցին, սովորաբար այսպիսի միջոցառումների կազմակերպման համար դիմում են մի քանի տարի շուտ, տարիներ առաջ պիտի հայտ ներկայացնել, որ քննարկեն եւ այդ իրավունքը տան կամ չտան։ Եթե մենք առաջարկեինք սովորական պայմաններ, մենք հաստատ այս տարվա Եվրոպան ու մյուս տարվա աշխարհին էլ չէինք հավակնելու։ Մենք պիտի առաջարկեինք գայթակղիչ ինչ-որ բան, որպեսզի դա հետաքրքրեր, նոր նշաձող լիներ, նոր պայմաններ լինեին ու դրանով իրենք այսպես լավ իմաստով գայթակղվեին։ Այնքան նորություն ենք առաջարկել, որ ասենք օրինակ Եվրոսպորտի պես ընկերությունը երբեք բացման արարողություն որպես այդպեսին չի ցուցադրել ծանրամարտի Եվրոպայի կամ աշխարհի առաջնության։ Չի ցուցադրել։ Ցուցադրելու են։ Հիմա անգամ Օլիմպիկ չենելի վրա է լինելու, որ Օլիմպիկ չենելը մեր այս ազդանշանը ստանալու է ու շատ երկրներ ցույց են տալու։ Այսինքն մենք իսկապես նորաձևություն ենք թելադրում այս ոլորտում։ Եվ եթե արդարացված է թե չէ հարցն եք տալիս, ասեմ, որ հակառակ պարագայում ուղղակի այս առաջնությունը մենք որևէ կերպ չէինք հավակնի, որտեղ անհնար է մեկ տարում ստանալ հաջորդ տարվա օլիմպիական վարկանիշային Եվրոպայի առաջնության անցկացման իրավունքը։ Մենակ այսպես կարելի էր։ Շնորհակալություն։ Բացի մարզական բաղադրիչը, այստեղ երկրի տեսանելիության հարց կա։ Եվ երբ դու անցկացնում ես մեծ միջոցառումներ, ոչ միայն մարզական, այնպիսին ինչպիսին նախորդ տարին ստարմուսներ, եվրատեսիլներ, բռնցքամարտի առաջնություններ, դա երկրի տեսանելիությունն է մեծանում։ Այդ երկրի մասին սկսում են շատ գրել, այդ երկրով սկսում են հետաքրքրվել։ Երկիրը գրավում է ոչ միայն մարզասերների, այլ նաև այլ ոլորտներով հետաքրքրվող զբոսաշրջիկներին։ Եվ սա շանս է, հնարավորություն հյուրընկալելու մարզիկներին, որոնք իրենց հետ ընդ որում մոտ 1000 մարզիկ եւ պատվիրակության անդամ իրենց հետ Հայաստանից մի կտոր կտանեն, ինչու՞ չէ նաև նրանց երկրպագուները, որոնք կլինեն Երևանում
եւ նույնպես կվայելեն այդ օրերը Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքում առանց չափազանցության Երևանը առաջիկա 2 շաբաթներին լինելու է ոչ միայն Եվրոպայի, այլ նաև աշխարհի ծանրամարտի մայրաքաղաքը, որովհետև իրականում եվրոպական ծանրամարտը աշխարհի ծանրամարտի այսպես կարևոր բաղադրիչներից մեկն է եւ եվրոպական առաջնության նկատմամբ հետաքրքրությունը մեծ է ոչ միայն բուն եվրոպական մայրցամաքում, այլ ընդհանրապես աշխարհում։ Լիաննա Խաչատրյան, Armeniatoday. Պարոն Հարությունյան, հարցս ձեզ է ուղղված, վերադառնալով ադրբեջանցի մարտիկների թեմային, ուզում եմ իմանալ երբ են ժամանելու, այսօր, թե վաղը, եւ արդյոք մասնակցելու են վաղը բացման արարողությանը, եւ պատվիրակության կազմում քանի հոգի է լինելու, բացի մարտիկներից եւ մարտիչներից այլ մարտիկ եւս լինելու են, թե ոչ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես այս պայն թվային տվյալներ կդժվարանամ ասել 4 մարզիկ ընդհանուր 12 հոգի են, պատվիրակությունը իրենց։ Պատվիրակությունը, եթե չեմ սխալվում, արդեն ժամանել է, արդեն Երևանում է։ Եվ բացման արարողությանը մարզիկներ որպես այդպեսին չեն մասնակցելու, որովհետև սպորտաձևը սպეციფիկ է եւ իրենք պետք է իրենց մարզավիճակը պահելու համար լրացուցիչ այսպես ստրեսային իրավիճակներում չգտնվեն։ Մենք դրոշների պարադը այլ կերպ ենք կազմակերպել։ Հրավիրում եմ ձեզ տրիբունաներ տեսնելու թե ինչ կերպ ենք կազմակերպել։ Ես կարծում եմ այդ բաղադրիչը ամենահետաքրքիրն է լինելու բացման արարողության ժամանակ այսքանը եթե այլ բան կա ես չեմ ցանկանում եւ չի ուզի որ մեր հարևան երկրի մասնակցության հետ կապված մեծ աժոտաժ ստեղծել որովհետեւ մարզական աշխարհում նույնիսկ հակամարտող երկրների թիմերին ընդունելը դա սովորական միջոցառում է սովորական մրցաշարի շրջանակներում, որովհետև ուզում եմ կրկին ասել, ինչպես Հայաստանը, ինչպես Խորվաթիան, ինչպես Կոսովոն եւ մյուս երկրները, Ադրբեջանը նույնպես Եվրոպական ֆեդերացիայի մի մաս է եւ իրենք կարող են հայտ ներկայացնել եւ ներկայացնել եւ մասնակցում են։ Շնորհակալություն։ Վարվարա Հայրապետյան Armen-Press լրատվական հարցս ուղղված է Միջազգային ֆեդերացիայի նախագահին, պարոն Ջալութ, դուք ձեր բացման խոսքում բավականին դրական արձագանք ունեցաք Եվրոպայի առաջնությանը, ինչ է պետք առավել անել Հայաստանին, որպեսզի դուք վստահեք Երևանին անցկացնել աշխարհի առաջնությունը։ Thank you so much. Till now, 5 countries candidate for world champion: Armenia, Albania, Bahrain, Peru, and one more country to Venezuela. To 5 countries, and each country they bring letters from government that support this event. But my opinion is. I will check the opening ceremony and I will check the competition, and 100% if I'm sure that Armenian will make wonderful Europe champion. 100% will be my side will be with support Armenian in this event. Also, I need to mention that is mean. When Armenian organizing any competition to spend money, but this is the name of Armenia. When make wonderful organizing for celebration or opening ceremony, closing ceremony, this is the face of Armenia. When people return to talking, this is the wonderful, hospitality, wonderful opening ceremony. You know, Qatar spent $2 billion. $2 billion, $200 billion to organizing FIFA Cup. That's mean how much money maybe from here to the moon to 200 billion. But the name of Qatar around the world talking about this. Also, you spend money, but in same time, this is good for Armenian to show
that Armenian is modern, Armenian is wonderful, wonderful hospitality. Շնորհակալություն հարցի համար։ Ես կուզեմ նշել, որ մինչ այս պահը աշխարհում 5 երկրներ են հայտ ներկայացրել աշխարհի առաջնություն անցկացնելու համար, այդ թվում Հայաստանը, Ալբանիան, Բոհեմիան, Պիերոն եւ Վենեսուելան, եւ կուզեի նշել, որ 100% վստահություն ունեմ, որ այս Եվրոպայի առաջնությունը Հայաստանը լավագույնս կիրականացնի եւ իմ աջակցությունը որպես կոմիտեի անդամ կլինի Հայաստանի կողմը այս իմաստով։ Եվ այն հարցին նաև անդրադառնալով, որ ինչու են նման գումարներ ծախսվում նման իրադարձությունների համար, կուզեի նշել, որ նախ եւ առաջ երկրի անունն է եւ երկրի դեմքն է կարծես, երկրի հյուրընկալությունն է նման բացման, փակման եւ ընթացքի արարողակարգը լավագույնս կազմակերպելու համար եւ օրինակ բերեմ Քաթարը, որը $200 բիլիոն է ծախսել, որպեսզի անցկացնի առաջնությունը, պատկերացրեք դա գրեթե այստեղից մինչեւ լուսին հասնող գումար է, բայց ինչքան մարդ ամբողջ աշխարհից հետաքրքրվեց Քաթարով գրեց, խոսեց այդ մասին եւ հնչեց այդ երկրի անունը։ Պարոն Գելան, եւս մեկ հարց ձեզ համար, քանի որ չկա ֆեդերացիայի նախագահ պարոն Ռոստոմյանը, սպորտային ասպեկտին վերադառնալով, որը կլինի մեզ համար վատ արդյունք եւ ինչ ակնկալիքներ ունեք հավաքականից եւ ոսկին այնուամենայնիվ ինչպիսի տեսքով եք տեսնում, քանիսը կունենանք ըստ ձեզ։ Շնորհակալություն, կանխատեսումը ամենաանշնորհակալ գործն է աշխարհում, բայց ծանրամարտի պարագայում առանց ավելորդ համեստության պիտի նշենք, որ մենք չենք մասնակցելու, կարևոր է մասնակցությունն է նշանաբանով։ Մենք մասնակցելու ենք հնարավորին շատ մեդալներ եւ մի քանի տիտղոս նշանաբանով։ Երկու հավաքականներն էլ եւ կանայք եւ տղամարդիկ պատրաստ են, մարզիչներն արդեն հետևություններն արել են, թիմերը, հիմնական կազմերը հայտավորել են, հիմա պիտի աղոթենք Աստծուն ու սպասենք, որ գոնե 3 չեմպիոն ունենանք։ Շնորհակալ եմ։ Երևան Թակոբյան, Armenia հեռուստաընկերություն, պարոն Հարությունյան, իհարկե ուրախալի է, որ նման մեծ մարզական միջոցառում ենք ընդունում, բայց այս օրերին բոլորիս միտքը Արցախի եւ Հայաստանում տիրող սահմանում տիրող իրավիճակի հետ է, հնարավոր է ինչ-որ քայլեր ձեռնարկվեն կամ ձեռնարկվել են, որ սպորտի միջոցով աշխարհին լսելի դարձնենք կամ տեսանելի դարձնենք մեր խնդիրները եւ խոսքս ամենևին քաղաքականացնելու մասին չէ սպորտը։ Առաջնությունը։ Գիտեք, օրինակ կներեք կոնկրետ ասնամարտս, օրինակ չգիտեմ, Լրության Եվրոպայի հիշատակ մեր զոհերի եւ այլ։ Գիտեք, մեր հարևան երկիրը ես չի ուզեի այս ասուլիսի ուզենա այս ասուլիսի ժամանակ այդ հարցերն անդրադառնալ, բայց քանի որ հարցը տվել եք կանադառնամ։ Մեր հարևան երկրի գործողությունների հիմքում ընկած են մի քանի նպատակներ, որոնցից մեկը նաև մեր բնականon զարգացման եւ տարբեր ոլորտներում զարգացմանը խոչընդոտելն է եւ պատահական չէ, որ մեծ իրադարձություններից առաջ մենք որոշակի սրացումներ ենք ունենում։ Մենք նման իրավիճակ ունեցել ենք օրինակ նախորդ տարի բռնցքամարտի առաջությունից առաջ։ Եվ անընդհատ մենք տեսնում ենք, որ որոշակի իրավիճակներ համընկնում են նման մեծ իրադարձությունների հետ, որոնք տեղի են ունենում Հայաստանի Հանրապետությունում։ Եվ մեր հիմնական նպատակը պետք է լինել մեր նախանշած ծրագրերից մի միլիմետր չշեղվելը։ Այս սպորտում կդառնա ընդունված երևույթը։ Ներողություն։ Ինչ է ընդունված։ Կոնկրետ նշեցի, ասենք Լրության Եվրոպայի։ Ես դրա մասին չէի խոսում։ Դուք չեք լսում։ Դուք չեք լսում ինձ։ Ես այլ բանի մասին եմ խոսում։ Եվ ավելի մեծ բաների մասին եմ խոսում։ Եվ ես կարծում եմ ոչ միայն տնտեսության մեջ, քաղաքականության մեջ, այլ մշակույթի մեջ, սպորտի մեջ, կրթության մեջ մենք մի միլիմետր չպետք է շեղվենք մեր նախանշած ծրագրերից։ Իսկ ձեր ասած հարցին կանադառնանք միջոցառման կազմակերպման քննարկումների ժամանակ։ Քրիստինա Խաչատրյան, Տոտո Սպորտ FM, երկու հարց ունեմ, առաջինը կրկին ադրբեջանցիների թեմայով է։
Նախկինում ավելի ճիշտ վերջին տարիներին մեր մարզիկները այնտեղ մարզական միջոցառումների չեն մասնակցում, հիշում ենք Հենրիխ Մխիթարյանը չգնաց, ջյուդոյիստ Ֆերդինանդ Կարապետյանը, աշխարհի առաջնությանը չգնաց, մարմնամարզիկներն էլ պարբերաբար չեն գնում այնտեղ իրականացվող միջոցառումներին, քանի որ իրենք հատուկ այդ ձեր ասած լրացուցիչ միջոցները չեն տրամադրում։ Սրանից հետո հնարավոր է, որ իրենք պատրաստակամություն հայտնեն կամ փորձեն ի վիճակի լինել այդ լրացուցիչ անվտանգությունը տրամադրել, որպեսզի մեր մարզիկներն էլ բաց չթողնեն մարզական միջոցառումները։ Առաջին հարցը դա է։ Պարոն Անտոնիոն իր խոսքում նշեց, որ մենք պետք է սպորտը նման երևույթներից զերծ պահենք։ Եվ նման քայլով մենք այսպես աշխարհին եւ միջազգային ֆեդերացիային ասում ենք, որ մենք պատրաստ ենք առաջնորդվելու այդ կարգախոսով։ Եվ նման երաշխիքներ տալը նաև այդ տրամաբանության մեջ է։ Ես ձեզ մի բան էլ կարող եմ ասել, եթե մենք լրացուցիչ խնդիրներ ստեղծեինք այդ առումով, ես ձեզ վստահեցնում եմ, որ ապագայում Հայաստանը չէր կարող հավակնել որևէ այլ մեծ միջոցառում Հայաստանի Հանրապետությունում անցկացման եւ ոչ միայն Հայաստանը, այլ բոլոր երկրները ըստ էության։ Եվ ես հույս ունեմ, որ նման քայլով մենք որոշակի իրավիճակ կարող ենք փոխել։ Վստահ չեմ, որ դա 100%-ով կիրականանա, բայց կարծում եմ նաև միջազգային ֆունկցիոներները, պաշտոնյաները սա լավագույնս կգնահատեն եւ որպես օրինակ կներկայացնեն այլ երկրներին։ Եվ երկրորդ հարցը, չգիտեմ դուք կպատասխանեք թե պարոն Գիլյանը, երկրպագուների հետ է կապված, նշեցիք, որ ինչ որ կարգ պետք է լինի 1 ժամ շուտ գան եւ այլն։ Արդյոք ինչ որ հատուկ բաներ կա, որ երկրպագուներին կարելի է տեղյակ պահել, իմանան ինչպես կան, որ չգան մնան դռներին։ Ես գիտեմ, որ մուտքի համար նույնպես հատուկ միջոցառումներ են ձեռնարկվել եւ ոստիկանությունը միայն թույլ է տալու, որպեսզի ինչպես Եվրատեսիլի ժամանակ էր, միայն կենտրոնական մուտքով մոտեցումը լինի եւ աստիճաններով եւ կխնդրեմ մեր քաղաքացիներին, որպեսզի հենց այդ Հալաբյան փողոցի կողմից մոտենան, համապատասխան ուրեմն ենթակառուցվածք ստեղծել է, որպեսզի հերթերը արագ լինեն եւ կարգավորված լինեն։ Մենք կխնդրենք, որպեսզի մեր հանդիսատեսը դեպի համալիր գա արդեն միջոցառումից 2 ժամ առաջ, 1 ժամ առաջ լինի շենքում, կես ժամ առաջ դահլիճում, որովհետև դռները փակվելու են ըստ էության կես ժամ առաջ միջոցառումից։ Ես կարծում եմ, որ մի քիչ մեզ մեղադրում են, որ մենք կարգապահության հետ կապված խնդիրներ ունենք եւ հերթ կանգնել չգիտենք կամ ժամանակին չեն գալիս միջոցառումը։ Ես կարծում եմ, եթե միջոցառումը լավ կազմակերպված է, մենք շատ էլ կարգապահենք, լավ հերթ ենք կանգնում եւ Եվրատեսիլը դա ապացուցեց, որ հազարավոր մարդիկ արդեն միջոցառումից 1 ժամ առաջ շենքում են եւ իրենց տեղերում են եւ լսեցին համապատասխան կարգավորումներ, որոնք դահլիճում հնչեցին, իսկ դահլիճում այսպես արձագանքելու նաև միջոցառմանը ինչ որ ձև մասնակցելու կարգավորումներ հենց դահլիճում հանդիսատեսին կներկայացվի։ Հերթը հասավից Աշոտ Հակոբյան, առավոտ։ Ես կուզենայի իմանալ լուսաբանման առումով քանի երկրներից լրագրողներ եկել են, թե չեն եկել, դա մեկ։ Երկրորդ հարցս վարկանիշային է այս մրցաշար, այս առաջնությունը։ Կընտրեի մեր երկրպագուների համար ասել, թե բացատրել որն է վարկանիշը, ինչ է հարկավոր անել, ինչ արդյունքների դեպքում վարկանիշ կստանան դա, եւ երրորդ հարցը վերջում։ Լրագրողների։ Շնորհակալություն հարցի համար։ Լրագրողներ ունենք մի քանի երկրներից, կոնկրետ մամուլի քարտուղարը ավելի լավ կպատասխանի։ Գիտեմ, որ 3 Միացյալ Նահանգներից նույնիսկ լրագրողներ են եկել, Անգլիայից, Իտալիայից, Թուրքիայից, ու էլի շատ երկրներից կան լրագրողներ, ցուցադրելու են բազմաթիվ երկրներում, դրանով զբաղվել է պրոֆեսիոնալ հեռուստա մարքեթինգային ընկերություն եւ այդ ամեն ինչը կազմակերպված է։ Ինչ վերաբերում է վարկանիշին, բացատրեմ։ Ուրեմն վարկանիշային 5 պարտադիր մրցաշար կա, որոնց պիտի մասնակցել
ու միաժամանակ բարձր արդյունք ցույց տալ։ Դա աշխարհի երկու առաջնություններն են, անցածը եւ այս տարվանը, այս տարվա Եվրոպայի առաջնությունը եւ գալիք տարվա Եվրոպայի առաջնությունը եւ մեկ մրցաշար, որը ընտրովի։ Այնպես որ 5 մրցաշարի մարզիկ այդ պետք է մասնակցի ու նաեւ ցույց տա բարձր արդյունք, չի լինի որ ասենք 10-րդ տեղը գրավելով կարողանա վարկանիշ ձեռք բերել կամ 4-ին մասնակցի, բոլոր 4-ն էլ հաղթի, ելի չի կարողանա։ Այս երկուսի համադրությամբ է տրվելու վարկանիշը։ Իսկ թե միավորները ինչպես են բաշխվելու, այստեղ էլ սահմանափակումներ կա, ինչպես գիտեք, Միջազգային օլիմպիական կոմիտեն ծանրամարտի համար թողել է հնգական քաշային կարգ կանանց եւ տղամարդկանց համար։ Եվ երկիրն էլ սահմանափակ քանակությամբ մարզիկներ կարող է ներկայացնել, այնպես որ այդ ամբողջ հաշվարկը կկատարվի միայն այն բանից հետո, երբ վերջնական կձևավորվեն այդ առաջնությունները կավարտվեն ու օլիմպիական խաղերի նախաշեմին մյուս տարի Եվրոպայի առաջնությունից հետո արդեն կհասկանանք թե ինչ իրավիճակ է ընդհանուր։ Եթե թույլ տաք ես այստեղ մի բան էլ ավելացնեմ, պարոն Գիլոյանը ասաց որ հաջորդ արդեն օլիմպիական խաղերին քաշերը պակասել են եւ մշտապես տարբեր մարզաձևերում քննարկվում է այս մարզաձևը մնա օլիմպիական ընտանիքում թե ոչ։ Ես շատ մեծ հույս ունեմ, որ այս առաջնության կազմակերպումը այս մակարդակով եւ հնարավորության դեպքում աշխարհի առաջնության բարձր մակարդակով կազմակերպելը թույլ կտա օգնել նաեւ մեր գործընկերներին, որպեսզի ծանրամարտը, որը ամենա այսպես տարածված մարզաձևերից է Հայաստանում եւ ամենասիրելի մարզաձևերից է, մնա օլիմպիական ընտանիքում եւ մեր մարզիկները հնարավորություն ունենան մասնակցելու օլիմպիական խաղերին։ Պարոն Գիլոյանը քաշայի կարգերի մասին խոսեց, ես կուզենայի միջազգային կամ եվրոպական ֆեդերացիայի նախագահները, որոնք են օլիմպիական քաշային կարգերը, որ մնացել են 5-ը, ով կասի։ I have 5 in Olympic Games, 5 for women, female, and 5 for men. Men starting from 61 and 73, 81, 89, and 102, and plus 102. For women is starting from 49, 59, 71, 81, and plus 81. 5 category for man. Armenian strong in some category. I told you 100% will be qualified. For man, I'm sure will be full quota. They will qualify. But for women also they fighting before they have very strong female. But also they have some female wish to they qualify. That's mean next Olympic Games will be different for Tokyo. Իրականում կան 5 կատեգորիաներ, տղամարդկանց դեպքում սկսած 61, այնուհետև 73, 81, 88, այնուհետև եւ վերջինը 102+, իսկ կանանց դեպքում 49, 59, 71, 81 եւ վերջինը 81+ քաշային կատեգորիաներն են եւ ես ավելի քան վստահ եմ, որ իհարկե կունենանք որակավորված արդեն իսկ մարզիկներ հատկապես տղամարդկանց դեպքում վստահ եմ տարբեր քաշային կատեգորիաներում իսկ կանանց դեպքում իհարկե կան բավականին ուժեղ մարզիկներ, ծանրամարտուհիներ եւ հույս ունենք, որ նրանք եւս կաշխատեն, որպեսզի որակավորվեն։ Գագիկ Գերազարյան Ամեկ+ հարցը ուղղում եմ աշխարհի եւ Եվրոպայի ֆեդերացիաների նախագահներին։ Իրենք նշեցին, որ սա օլիմպիական վարկանիշային մրցաշար է։ Սակայն մենք տեսնում ենք, որ այստեղ բացակայում են Ռուսաստանի եւ Բելարուսի հավաքականները, որոնք հայտ են ներկայացել, բայց մերժվել են։ Արդյոք դա չի հակասում օլիմպիական խարտիային։ Thank you for your question. Very short. There is not problem with Olympic rules because the IOC, the International Olympic Committee, give this direction to all the international federation to suspend at the moment for security and safety reason
the participation of these two countries. Իրականում ձեր հարցին շատ կարճ կպատասխանեմ, որևէ խնդիր չկա Բելարուսի կամ Ռուսաստանի դեպքում, որովհետև միջազգային օլիմպիական կոմիտեն եւ ֆեդերացիան տվել են բոլոր կանոնակարգը եւ ուղեցույցները բոլոր երկրների համար եւ անվտանգության ապահովման համար։ Ուստի որևէ կանոնի եւ կարգի խախտում չկա։ We know the last statement coming from ISC is they are exploring how to allow them to the athletes from Russia, Belarus, in independent way to come back in the competition. Իրականում մենք փորձում ենք գործիքակաց մշակել, թե ինչպես կարող են մարզիկները անկախ կերպով միանալ առաջնությանը։ Of course, also the weightlifting family, the International Weightlifting Federation, together with all the continents, we are looking to consult the ISC to find a solution, but still now is under consulting. Իհարկե դեռևս քննարկումները ընթանում են ծանրամարտի կոմիտեում, սակայն դրանք դեռևս քննարկման փուլում են գտնվում, թե ինչպես կարող են նրանք միանալ։ It's clear. Այլ հարցեր։ Ես ինչու եմ ասում, որովհետև ներկայումս ընթանում է շախմատի աշխարհի մրցամարտը, որտեղ մասնակցում է Ռուսաստանի մասնակիցը։ Իհարկե առանց Ռուսաստանի դրոշ է։ Արդյոք հնարավոր չէ ծանրամարտում նույնը անել։ We are okay, we are under the IOC rules. We as Olympic sport discipline, we should follow the Russian Belarus, we should remember, was suspended because the war started during the Olympic rules for Winter Olympics game. They broke the Olympic Charter rules. It's different with chess, with the other sports, not included in the Olympic program. For them it's more easy. Իրականում մյուս դեպքերում, օրինակ շախմատի դեպքում ավելի հեշտ է կանոնակարգը այդպես փոփոխել, սակայն օլիմպիական սկզբունքայնությունը եւ դիսցիպլինան այլ բան է ենթադրում եւ օլիմպիական սկզբունքները եւ կանոնակարգը այդպես հեշտ չէ խախտելու համար։ Ես կավելացնեմ ինչ-որ բան Regarding the situation with Russia and Belarus with Ukraine, I think each federation like international federation, all we study the situation because no sanction in our rules. We are no sanction Russian or Belarus. You see now the one representative Russian in meeting, but because of the situation, we need to safety for lifters. International Weightlifting Federation, we are take decision to, in this moment, banned from competition, no sanction, it's different. Banned from competition for safety reason. And now in International Weightlifting Federation, we have a working group to evaluate the last statement from IOC. We how they allow to individual under the neutral flag. For this reason, we continue in this because you know, unfortunately, we need the political divided the innocent people. For this reason, in International Weightlifting Federation, we are steady now. We have a group working, follow the statement from IOC. In the end, if we see this is benefit for international for weightlifting, because believe me, this is very sensitive, especially in Europe. Maybe if we allow it to some country now, maybe 10 countries or 15 withdraw from competition. We need to discuss this with our group carefully about this. We need in the end sport collect, sport make unity. No need take very rush decision. And in the another side, many maybe federation, especially in Europe, will withdraw, will damage our competition. We're working in this, but Russian is no sanction, only banned from competition for safety reasons.
Իրականում մենք կանխավ ուսումնասիրում ենք իրավիճակը տարբեր երկրների հետ կապված, սույն դեպքում Բելարուսի, Ռուսաստանի եւ Ուկրաինայի իրավիճակի հետ պայմանավորված եւ միջազգային թեստավորման գործակալությունն է նաեւ աշխատանքային խմբով աշխատում, որպիսի այս դեպքում կուզեի նշել, որ Ռուսաստանը որևէ սանկցիաների չի ենթարկվել։ Նրանք ուղղակի այս առաջնությանը չեն մասնակցի, սակայն մենք հավատացած եղեք, որ միտում չունենք ազնիվ սպորտսմեններին զրկել առաջնությանը մասնակցելու հնարավորությունից եւ միջազգային տեսթավորման գործակալությունը անում է հնարավորինս, որպեսզի այս առաջնությունից հետո էլ նաեւ կարողանա ճիշտ գնահատականներ տա կապված իրավիճակների հետ եւ Ռուսաստանի մասնակիցը ուղղակի ոչ թե սանկցիայի է ենթարկվել, այլ չի մասնակցել, որպիսի ելնելով ուղղակի անվտանգության կանոններից։ Հարց է կարելի։ Համեցեք։ Վադիմ Կրտչյան գոլս Արմենիա չգիտեմ ում հարմար կլինի պատասխանել։ Վերջերս դոպինգը դարձավ լուրջ խնդիր միջազգային սպորտի համար եւ ցավոք ծանրամարտի համար եւս դա լուրջ խնդիր է։ Եվրոպայի առաջնությունը ինչպես է կազմակերպված լինելու հակադոպինգային աշխատանքը եւ որքանով է ներգրաված լինելու մեր Հայաստանի անտիդոպինգային կազմակերպությունը։ Ուրախություն մեզ պիտի նշեմ, որ Հայաստանի հակադոպինգային գործակալությունը շատ բարձր հեղինակություն ունի աշխարհում եւ Արեգ Հովհաննիսյանը պրոֆեսորը շատ լավ համագործակցում է միջազգային հակադոպինգային գործակալության հետ։ Եվ եթե հերթը հասավ այս հարցին, ապա ուրախությամբ ասեմ, որ մյուս տարի հակադոպինգային գործակալությունը Երևանում ՅՈՒՆԵՍԿՕ-ի հետ միասին անցկացնելու է շատ մեծ միջազգային սեմինար, որին մենք հրավիրելու ենք նաև ՎԱԴԱ-ի նախագահ օլիմպիական չեմպիոն Վիտոլդ Բանկային, արդեն պայմանավորվածություններ ունենք եւ Հայաստանի կառավարության վերաբերմունքը հակադոպինգին մեծ դրվատանքի արժանացել ՎԱԴԱ-ի կողմից։ Ինչ վերաբերում է այս առաջնությանը, ապա այո, մեր հակադոպինգայինը ունի մասնակցություն, ամբողջով ինչ է, բայց ունի հրավիրված հակադոպինգային սպաներ այլ երկրներից եւս լինելու են, մնացածը ըստ կանոնակարգի սենյակները հատկացված են, հնարավորությունները տրված է, մենք հակադոպինգի հետ որևէ խնդիր չունենք եւ ուրախությամբ ասում եմ, որ այո, Հայաստանը առանց դոպինգի սպորտի կողմնակից է։ Եթե չեմ սխալվում, վերջին տարիներին մենք մասնավորապես ծանրամարտում նման խնդիր չունենք եւ հույս ունեմ, որ այն խստությունները, որ մարզիչները կիրառում են մարզիկների նկատմամբ, հույս կներշնչեն, որ ապագայում էլ նման խնդիրներ եւ մասնավորապես այս առաջությունում չենք ունենալու եւ պարոն Գիլյանը ինչպես ասեց նախորդ տարի երբ քննարկում էր այդ հարցը նման մեծ միջոցառում Հայաստանում անցկացնելու վերաբերյալ մենք միանշանակ դրական ենք արձագանքել շեշտելու համար նաեւ որ երկիրը դրան մեծ ուշադրություն է դարձնում եւ պատրաստ է նաեւ միջազգային գործընկերների հետ աշխատել որպեսզի էլ ավելի բարելավի իրավիճակը այդ ոլորտում Ես կուզեմ հավելել You know, doping is very big a problem in the past for weightlifting. But now we're working very hard with independent agency, is ITA. Give all authority. We have no any authority, International Weightlifting Federation, everything with ITA. And last Olympic Games 2020 Tokyo, weightlifting is zero doping. The competition in Colombia is near 600 lifter, top lifter, only one case, 35 years old, only one, and this show us that weightlifting working very strong against doping, and we spent a lot of money in international of it, maybe half of our budget to fighting against doping to keep weightlifting in Olympic program. For this reason, now many countries have history in doping, now change the culture. Many now is zero doping. Many countries, I'm so happy about that.
Իրականում ես կուզեի նաև հավելել, որ մենք աշխատում ենք անկախ միջազգային գործակալության հետ եւ մեր բյուջեի ուղիղ կեսը գրեթե ծախսում ենք հակադոպինգային քաղաքականություն վարելու համար եւ 2020 թվականին Տոկիոյում անցկացվող օլիմպիական խաղերի ժամանակ ծանրամարտի դեպքում մենք ունեինք 0 դոպինգի դեպք, ինչը խոսում է, որ հակադոպինգային այս քաղաքականությունը, ինչպես նաև աշխատանքը եւ այս խստությունը բավականին լավ է ազդում եւ մյուս դեպքում էլ երբ որ մենք ունեինք առաջատար 600 ծանրամարտիկների մրցումներ, այդտեղ մենք ունեցել ենք ընդամենը 1 դեպք հակադոպինգային, իսկ այս օրերում արդեն կարող եմ նշել, որ զրոյացրել է այդ տոկոսը ծանրամարտի դեպքում. Maybe we are only the Federation International we put in a qualification doping. If any country have 1 positive, reduce 1 from quota. If 2, reduce 2. If 3, bye-bye. The country will be in 1.5 years in the period of qualification. If you have 3 lifters, will be out from Olympic Games. Bye-bye. Any positive will reduce. Maybe only weightlifting, we make strict rules even in our system for qualification. Իրականում գուցե սա նաև պայմանավորված է մեր այն կանոնակարգով, որ բավականին խիստ ենք վերաբերվում եւ եթե դուք ունեք օրինակ ընդամենը 3 մասնակից եւ նրանցից մեկն է դրական հակադոպինգային թեստ անցել, այդ դեպքում մեկը պակասեցվում է, այնուհետեւ երկրորդը եւ երրորդի դեպքում երկիրն է կարծես հրաժեշտ տալիս 1.5 տարով եւ սա է թերևս նաև պատճառներից մեկը, որ այս պահին ունենք ավելի լավ իրավիճակ։ Եթե այլ հարցեր չկան, Արգելի գործընկերներ, չէ, իհարկե ոչ։ Ուղղակի ավելացնեմ, որ հարգելի լրագրողներ, կազմակերպիչը ձեզ կասի, մուտքը բացման արարողության ժամանակ պեյջերով է ու ձեզ համար հատկացվել է հատուկ սեկտոր տրիբունայում, որտեղից դուք կարողանաք հետևել բացման արարողությանը։ Այդտեղ կարող եք նստել նաև ընթացքում մրցումների ժամանակ առանձին պրես սեկտոր ենք առանձնացրել, որ դուք խնդիր չունենաք եւ անընդհատ ունենաք նստելու տեղ։ Շնորհակալություն։ Ես նաեւ ցանկանայի ձեզ խնդրել, որպեսզի առաջիկա օրերին լայն լուսաբանում ապահովեք առաջնության համար, որովհետեւ ինչպես սկզբում ասացի, մեզ համար ամենագլխավոր նպատակներից մեկը, եթե ոչ գլխավորը, մարզաձևի զարգացումն է եւ հետաքրքրությունը այս մարզաձևի նկատմամբ մեծացնելը։ Այնպես որ դուք այստեղ կարևոր առաքելություն ունեք, նաեւ կարևոր առաքելություն ունեք մարզասերներին տրիբունա բերելու։ Այն եթե դրական եղավ ձեր լուսաբանումը, բնականաբար տրիբունաները լիքը կլինեն։ Եթե շեղվեք այլ ոչ մարզական թեմաներով առաջնության շրջանակում, բնականաբար մարզասերների եւ մեր բոլորի տրամադրությունը կփչացնեք, այնպես որ կխնդրեմ ձեզ լայն լուսաբանում ապահովել առաջնության համար եւ գերակշիռը լինի մարզական բաղադրիչը։ Շնորհակալություն։